Ուրեմն ես բացատրեմ կանոնները, ընկերներ։ Դուք ունեք հեռախոսներ, ենթադրում եմ տվեք ձեր հեռախոսները, դրեք էստեղ։ Հիմա ես այս խաղակարտերի օգնությամբ, օրինակ ես կբացեմ Արաջան։ Օրինակ մի քարտ 5։ Բայց խառնում ես։ Ես ասում, խառնեմ հիմա։ Արամին հարցում եմ, հաջորդ քարը մեծ է թե փոքր։ 5-ից մեծ։ Մեծ։ Արամը հաղթեց։ Եթե Արամը հաղթում է, ես քեզ ասում եմ որևէ հայ աստղի հեռախոս համար կամ ինքս հավաքում եմ եւ ասում եմ թե ինչ պետք է ասես նրան։ Չէ։ Մի արա։ Ու դուք չեք կարա չասեք։ Բայց դու ի՞նչ կա, չէ՞, ասելու մեջ։ Մենակ մի բան, չգիտեմ ինչ կպատասխանեմ։ Մենք չենք ասում։ Մենակ մի բան, եթե զանգարենք նա անասանելի լինի, ձեր հեռախոսի մեջից ցանկացած ուրիշ հայ հայտնի համար եմ հավաքելու ու դուք ասեք։ Չկա, իմոթ համար չկա։ Ուշադրություն։ Պետք է չի բերքեմ։ Խառնի մի։ Ուշադրություն, քո հեռախոսը։ Ահա, գալի ջան, խառնի մի։ Ի՞նչ տարբերություն խառնեմ, թե չէ։ Որովհետև խառնեմ։ Ես որոշում եմ, պետք է զանգենք։ Ահա։ Խառնավ։ Արավեց։ Միշտ ծմովեցից բարձր լինելու։ 4։ Արամը պարտվեց։ Արամ ջան, դու հենց հիմա զանգում ես։ Ցույց տուր, ցույց տուր, ցույց տուր։ Հա, էլի ցույց տուր, չթվա որ։ Ցույց տուր, որ ամեն ինչ ճիշտ է։ Լավ։ Ու կարո՞ս տաս մենք քարտերը, մենք ինքներս ցույց կտանք։ Խնդիր չկա։ Այո։ Արամը պարտվեց։ Արա, դու զանգում ես Սարոյին։ Ահա, վերս հեռախոսը։ Զանգում ես Սարոյին, ասում ես. չփոշմանես, ես քո քթերից եմ բերել ու դու քո հալը կտենաս ու անջատում ես։ Բաժանորդ դեմ հասանելի։ Չփոշմանես, ես քո քթերից եմ բերել ու դու քո հալը կտենաս։ Իրան չասես։ Ո՞տեղ ասես։ Ախ, ի՞նչ հայր։ Արի ուրիշին զանգեմ։ Արի ուրիշին, դու հեռախոսդ ես հիմա գտնեմ մեկին։ Եվ կզանգես դու։ Արուս Տիգրանյան։ Զանգի։ Այո, Արուս Տիգրանյան։ Զանգեցինք։ Չկա Սարո, Արուս Տիգրանյան։ Տենց ամեն լոզում դու։ Չկա Արուս առանց Սարո, էլի։ Չկա գարուն առանց Սիրո։ Ալո։ Արուս։ Հարա։ Պրիվետ։ Պրիվետ։ Չփոշմանես դու, բայց լսի, ես քո քթերից եմ բերել, դու հələ քո հալը կտեսնես։ Իսկ քներ ես։ Ռետոս օրինակ։ Այնինչ բարի ասես, Հարամ ջան, Սարոնա հետ զանգում։ Սարոյին ասում եմ։ Սարոյին ասա շատ եք սիրում քո ռեպորտաժներով անջատի։ Սարջան ուղակի լավ երեկոյի անձնակազմի կողմից բոլորս ողջունում ենք ու ծափարում ենք քեզ, սիրում ենք, Սարո։ Ոչ մի բան, ուղակի ուզում էինք ասենք, որ քեզ շատ սիրում ենք, շատ սիրում ենք։ Հա, ուղակի շատ ենք սիրում, որ դու ես գալիս ենք ու edge of and մարդկանց մեջ, որ հարցազրույց ես անում, Սարո ջան։ Մերսի շատ, շնորհակալություն։ Yes, yes. Okay. Շատ լավ։ Հաջորդը։ Հաջորդը, ընկերներ։ Բաց պայ հեռախոսը, էլի։ Չէ, վերս։ Ոչ, ոչ։ Պարտում ես դու։ Ուշադրություն։ Արամ Կորոլ։ Դու ցածր։ Թակավորից ցածր է լինելու։ Չէ, քեզ բացվեց Կորոլ։ Ես պիտի ասեմ։ Դու ասա ցածր թե բարձր։ Իհարկե ցածր։ Իհարկե ցածր։ Դուզը չանես։ Օ՜։ Դե ոնց էլ ես համ Սարոյի հետ եմ խոսացի Համարուսի հետ, տենց անարթա։ Ոչինչ, երրորդ ձեռքը։ Ճիշտ, արդեն երկու օքին սկրում են։ Բա արդեն երկու օքին ստանում Համարուսից, ճիշտ է։ Ոնց թե։ Ես էլ մի րոպե էլ։ Չէ, իրականում։ Եվս մեկ անգամ։ Ես ասում եմ, չէ, խառնեք քարտերը։ 10։ Է 10-ից մեծ։ Մեծ։ Հաղթեց։ Ճիշտ լինում։ Արամ ջան, վերցու հեռախոսը։ Երկու հատ հաղթել եմ ես։ Ամեն սորը լի մի հատ կրեդիտ ունեմ, էլի։ Զանգում ես Ավետ Բարսեղյանին։ Ավետ կիմես գորել է։ Յորը։ Զանգում ես Ավետ Բարսեղյանին։ Օքեյ։ Հենց նա ասում է. Հա, Արամ ջան, ասպես ուտեմ մրութդ ու անջատում ես։ Արամ ջան։ Չես անջատում, ասպես ուտեմ մրութդ ու լսում ենք պատասխանը։ Հա, Արամ ջան։ Ուտես մրութս։ Ու դե մրութը։ Եթե բոլոր մրութները
քաղաքը մտամ գլխին։ Ամենաադեկվատ պատասխանը, որ լսել է երբևէ։ Գնացինք, շարժում ենք առաջ, ընկերներ, դեռ բազում հայտնի մարդիկ կան, ովքեր պետք է զարմանան ձեր ուշադրությունից, եւ այսպես բացում ենք խաղակարդ Արամի համար։ Դա-դա-դա-դամ։ Կորոլ։ Փոքր։ Փոքր։ Այո, նշանակ փոքր։ Արամ ջան, խնդրեմ։ Արամ ջան, զանգվես Նազենին, ասում ես Նազեն ջան, ողջույն։ Հա, բարև Արամ ջան, Նազեն ջան, ուզում եմ իմանաս, որ ես միշտ ուզում եմ ուտեմ քո կոշիկները։ Կոնցեր։ Բաս ինչ ես խոսում ես Ավետից արծվակ։ Հասի։ Ինչպես միշտ հիշում ենք, որ Արամի զանգը ոչ ոք չի վերցնում։ Գիտես ինչի, որտես ժոպե չունեմ, սա հասկանում են, անջատում են հետ են զանգը։ Դե չեմ վերցնում։ Ես գիտեմ, ստեղ չին ազեն դրաման։ Զանգում ենք, էլում կոշիկներն է սիրում։ Ասեմ ու մեզ զանգում, մի օք էլ կա, Անդոին։ Անդոին։ Ռաֆոյի։ Այո, Ռաֆոյի Անդոին։ Անդոնից թվում է հաստատ։ Եթե Անդոնը չվերցնի, զանգում սպիտակցին ուրեմն։ Այո։ Զանգում ես սպիտակցի Այկոյի կոշիկներ։ Զանգում ես համար չունեմ ոնց որ։ Լեդի, լեդի։ Հա, չեմ ունեմ, ունեմ։ Տեսնենք Անդոն։ Հան ջան, պրիվետ, ոնց ես ցարուտանում։ Լավ, ախպեր ես, ուզում էի քեզ ասեի, որ ես սաղ կյանքս երազել եմ ուտեմ քո կոշիկները։ Ինչ ժողովրդան ես անազում բան դես ասում։ Ճիշտ է գուշակեցի, ճիշտ է գուշակեցի, մերսի։ Բոլոր հերոսադիտողների եւ ձեզ իմ ախպերին։ Լավ բաները չի կարելի եթերում։ Մենակ sense ուտեմ կոշիկներ դបាន, կոպիտ բաներ մենակ։ Ուրախ բաների ժամանակ չկա արա ջան։ Չէ, հիմա դու ես։ Քանի հատ կան գորում։ Ես 4-1 կրում եմ։ Արոշադիր Արամին։ Բալե։ Ես եմ ասում։ Այո, ես եմ ասում, ես եմ ասում։ Ահա դու ես ասում։ Ցածր։ Բարձր։ Դու զանգում ես իմ ընկեր։ Զանգում ես Ալենին Սիմոնյան։ Եվ։ Ինչա պետք ասես։ Եվ ասում ես Ալեն ջան, ուզում եմ մի հատ հանդիպենք, փորիկս խդիկ տաս։ Գոլ։ Դու պարտվել ես, պիտի կարողանաս։ Այո։ Դեպի մտածում ես հետո ինչ ես ասելու։ Չէ, ես հետո ելքի մասին եմ մտածում։ Ոնց եմ ելք գտնելու այդ ամը։ Կմտնես ելք, էլ դա ելք։ Կմտնես ելք, ելք է դարինելու։ Ինչ անես, ինչ անես։ Ալեն Սիմոնյան, Ալեն ջան, երբ կարանք մի հատ հանդիպենք, փորիկս գտիկ տաս։ Ու կարծում եմ պետք է անջատել ամեն դեպ։ Անջատել ամեն ինչ, փակել, վաճառել տունը։ Երբ պետք է հանդիպենք, փորիկս խդիկ տաս։ Երբ կարանք մի հատ հանդիպենք։ Երբ կարանք մի հատ հանդիպենք, շնորհակալ։ Վերցու, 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 վերցու։ Եթե չվերցեց, զանգում ենք Ամերիկայի դեսպանին։ Մեծ սիրով։ Այդ ավելի։ Համարյա վերցնում է։ Նիստի աչքիս։ Ուրիշ։ Զանգենք Երկիչ Հայկոյին։ Ես չեմ խոփում։ Այն ախպերնա։ Հայկոս, պրիվետ, ցավը տանե, ո՞նց ես։ Ես եմ զանգը տենալու, ցավը տանեմ, դու ասա, որ չա։ Լավ, ախպերես, մի հատ բան եմ զանգի հարցնեմ, ցավը տանեմ, երբ կարանք մենք մի հատ հանդիպենք, փորիկս գդիկ տաս։ Այսը ավելի հաճելի անջատել է հետո դեզ։ Այդա։ Դեզ ավոնցի ցարես Հայկո։